նախագահություն, արգելի գործընկերներ, պարոն Խաչատրյան, իսկապես մենք համարյա բոլոր խնդիրների մասին խոսեցինք, բայց իսկապես հույս ունեինք, որ առաջինից երկրորդ ընթերցում մենք ժամանակ կունենանք, որպեսզի ներկայացնենք բոլոր առարկությունները, եւ ձեր հիմնական արգումենտը կայանում է նրանում, որ ՊԵԿ-ը չի կարողանում վերահսկել, չի կարողանում, թող ձեր մտածեն, պարոն Խաչատրյան, ՊԵԿ-ը հենց ստեղծված է դրա համար, որպեսզի մեթոդոլոգիա մշակի կամ, չգիտեմ, տեխնիկական հարցերը լուծի, այսինքն նույն ձևով կարող ենք վաղը գյուղմը թերքի արտահանումը արգելել, ասենք վտանգ ունենք, կարմիր գրքում գրանցված բույսեր կարող արտահանել։ Մենք պարոն Թունյանը ներառականության մասին խոսեց, մենք անդադար խոսում ենք ներառական տնտեսության մասին, հիմա այս փոքր մեր արտադրողներին փորձում ենք խոչընդոտել։ Եվ իմ հնչեցրած մտահոգությունը, դուք ունեք երաշխիքներ, որ չեն ձուլելու ստանալու ձուլակտորներ, ստանալու հայկական արտադրության սերտիֆիկատ և Հայաստանից արտահանելու այդ մետաղը։ Որտեվ այն ծավալները, ինչի մասին մենք խոսում ենք, այդ ընկերությունները հայկական շուկայում այդքան իրացում չունեն։ Եվ ես հեռու եմ այն մտքից, որ այն, որ պատմում են Հայաստանում արտադրված ամրանը կամ այդ ամրանը պետք է արտահանվի, իհարկե սա իրականությանը մոտ չի։ Մենք դրսում չենք կարող մրցել ոչ իրանական, ոչ ուկրաինական, ոչ ռուսական այդ արտադրանքների հետ։ Ամեն դեպքում մտահոգություններ լուրջ ունենք, և նաև ինչ վերաբերում է փոքր արտադրողներին, իհարկե այստեղ նստած մարդիկ, որը մեկը չի կարծում, որ իրենք բնապահպանական խնդիր են ուզում լուծեն, բիզնես պրոյեկտը մարդիկ շահույթ ստանալու նպատակ ունեն։ Եվ եթե իրոք ունենք հնարավորություն և փոքրերին, և մեծերին խնդիրները լուծենք, տարանջատենք և թույլ տանք մարդկանց արտահանեն այդ աղբը, որը իսկապես աղբ է։ Ես երկար տարիներ մետաղամշակման ընկերության տնօրեն եմ եղել և գիտեմ ինչ գլխացավանք է այդ թափոնը։ Երբ տարիներ շարունակ խնդրում էինք, որ այդ նույն ընկերությունը, որ այսօր խոսում է, որ իրենք ընդունեն, իրենք չեն ընդունում, որովհետև իրենց տեխնոլոգիայով այդ ամենը չի լինում, օքսիդանում է։ Շնորհակալություն։